Սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք աշխարհի ամենակարճ Arm Comedy-ն։ Բանն այն է, որ այսօր մենք սովորականի պես նստել ենք եւ պատրաստվում ենք ձայնագրել մեր հաղորդումը։ Մինչև այդ ամբողջ գիշեր, ամբողջ առավոտ գրել էինք սցենարը, վիզ էինք դրել, հե, սա այդ սցենարը, եկանք նստեցինք ու մի քանի րոպե առաջ պարզվեց, որ այսպես բան ա եղել։ Հաշվի առնելով հասարակության գերլարված հուզական վիճակը, զերծ մնալու համար հնարավոր պրովոկացիաներից և բախումներից, ԲՀԿ քաղաքական խորհուրդը որոշում է կայացրել չեղյալ համարել փետրվարի 20-ի հանրահավաքի անցկացումը։ Եվ այսպես, ընդամենը մի քանի վայրկյանի ընթացքում այս չքնաղ սցենարը, որի վրա տանջվել ենք երկուսս, դառավ անպետք աղբի կույտ։ Սաղ գիշեր վիդեոներ նայի, ելույթներ կարդա ու ինչի համար, որ պետք չի։ Դու ասա վերջին մեկ շաբաթվա հիշողությունները ինչ ենք անելու, այդքան։ Տեղ ընդամենը մի տարբերակ կա, Սերգեյ, ուշադրություն, ժողովուրդ, Սերգեյ, նայում ենք բոլորս այստեղ, չես կարոտի, չէ, ԲՀԿ հակամարտություն էլ։ Չէ։ Նարեկ, Մաթեմը ի՞նչ ա տվել տնային։ Առաջ շատ եմ հետ տվել։